Մեր հաղորդման գործընկերն է Beko էլեկտրոտեխնիկայի խանութ սրահը։ Այսօր ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել Beko նոր սերնդի լվացքի մեքենան։ Այն ունի 6.5 կիլոգրամ լվացքի տարողություն, 1200 պտույտ քամելու հնարավորություն, ունի ինվերտեր շարժիչ, որն ապահովում է աղմուկի ցածր մակարդակ և հոսանքի ավելի քիչ ծախս։ Լվացքի մեքենան կառավարվում է սենսորային էկրանի միջոցով և ունի StreamCure համակարգ։ StreamCure ծրագրի շնորհիվ կատարվում է գոլորշիով լվացք և նպաստում է հագուստի քիչ ճմրթմանը։ Տաքացուցիչները պատրաստված են high-tech տեխնոլոգիայով և ամբողջությամբ նիկելապատ են, որը 100 անգամ ավելի դիմացք ունի այլ մետաղական և կերամիկական տեներից։ Այս մոդելը նաև հագեցած է Aquafusion համակարգով, որի շնորհիվ 1 տարվա կտրածքով խնայում է 5-7 կիլոգրամ լվացքի փոշի։ Ունի շատ գեղեցիկ դիզայն, այնպես որ կամապատասխանի ցանկացած ինտերիերին, այնպես որ համեցեք Beko հաճելի գնումների։ Սիրելի հեռուստադիտողներ և հետևորդներ, ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել մեր նոր գործընկերոջը Mountain Tea, Սարի թեյ ապրանքանիշը, որը տարիներ շարունակ հայկական շուկայում ներկայացնում է բնական թեյերի շատ մեծ տեսականի։ Սարի թեյի հումքը հավաքվում է 1700 մետր և ավել բարձրություն ունեցող տեղանքից և մշակվում է ավանդական եղանակով, այսինքն առանց քիմիական միջամտության, և Սարի թեյն օգտագործում է միայն վայրի աճող բույսեր։ Իդեպ Սարի թեյը սիրված է ոչ միայն Հայաստանում ապրող հայերի կողմից, այլ նաև արտերկրում ապրող մեր հայրենակիցների կողմից, այնպես որ դուք էլ անպայման փորձեք։ Ու ասեմ հետևյալը, որ Սարի թեյը ներկայացնում է նոր ապրանքատեսակ, իսկ դա ստևիան է։ Ինչ բան է ստևիան։ Ստևիան դա բնական քաղցրացուցիչ է, որը լիարժեք փոխարինում է շաքարավազը, այսինքն նախատեսված է այն բոլոր մարդկանց համար, ովքեր որ օրինակ ուզում են նիհարել կամ ուզում են պահպանել իրենց առողջ մարմինը և հետևում են իրենց սննդակարգին, կամ բոլոր նրանց համար, ովքեր որ ունեն դիաբետիկ խնդիրներ։ Եվ բացի դրանից, ստևիայով ոչ միայն կարելի է սուրճ կամ թեյ խմել, այլ ստևիայով կարելի է պատրաստել շատ համեղ աղանդերներ, ինչը մենք մեր ծրագրի ընթացքում անպայման կանենք։ Այնպես որ փորձեք ստևիան, իդեպ ավելի մանրամասն ծանոթանալու համար այցելեք ստևիայի պաշտոնական Facebook-յան էջը։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի և ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ողջույն արգելի և շատ սիրելի հետևորդներ ու հեռուստադիտողներ, ինչ եփել այսօր ծրագիրն է եթերում, և ինչպես ես այս քանի օրը ձեզ ասում եմ, որ մենք ձեզ համար հատուկ նախապատրաստել ենք տոնական եթերներ, այսինքն տոնական բաղադրատոմսեր, որոնք ոչ միայն գեղեցիկ կլինեն, տոնական կլինեն, այլև բավականին հեշտ կպատրաստեն ու բնականաբար համեղ կլինեն։ Այսօր քաղցրի օր է, բայց պատրաստելու ենք դիետիկ բավականին աղանդեր, հետաքրքիր ձևով էկլերային տորտ ենք պատրաստելու, կարծում եմ այս բաղադրատոմսը շատ շատերին է դուր գալու և պետք լինելու, հատկապես տոնական օրերին, չմոռանանք, որ շատ կարճ ժամանակ հետո արդեն ամանորն է մոտենում և բոլորս էլ կդիմավորենք 2022 թվականը, այնպես որ պետք է ըստ հավուր պատշաճի պատրաստ լինենք դրան։ Այնպես որ սկսեցինք, ի սկզբանե շատ դասական տարբերակով է պատրաստում էկլերի խմորը, ովքեր որ չգիտեն, բնականաբար ես հիմա հատարհատ բոլոր բաղադրիչները ներկայացնելով կթվարկեմ։ Սովորաբար, այսինքն շատ տնային տնտեսուհիներ էկլերը պատրաստում են ջրով։ Ես այսօր դա կանեմ կաթով, այսինքն ջրի փոխարեն կօգտագործենք կաթը, մեզ հարկավոր է 200 մլ կաթ, ես ունեմ այստեղ կողքից չափիչ բաժակ, որ մեջ 700 մլ կաթ է, մի մասը հատկացված է լինելու կրեմի համար և մի մասն էլ բնականաբար հիմա խմորի պատրաստման ընթացքում, դրա համար առանձնացնենք մեկ վարկյան, տեսնեմ 500 գրամը, ինչպեսի շոտ էլ չլինի, այսպես։ Ինչպես նաև էկլերի խմորը պատրաստելու համար մեզ հարկավոր է յուղային զանգված։ Այս դեպքում ես կօգտագործեմ հալիսված յուղ, մոտավորապես 2 ճաշի գտալ է պետք լինելու, կամ կարակ կարող եք օգտագործել, դա էլ տարբերակ է, կամ ցանկացած այլ յուղային զանգված։ Այսպիսով, այստեղ նաև ավելացնում ենք 1 պտխունց աղ,
ու տեղափոխում ենք գազօջախի մոտ։ Տաքացնելու ենք այս երկու բաղադրիչները, որպեսզի ստանանք միատար զանգված, որից հետո, այսինքն հենց տեսնեք արդեն, որ տաքացելը եւ նույնիսկ հասնում է երման աստիճանի, դրանից հետո կրակը իջեցնում ենք մի փոքր ու ավելացնում ենք 1 բաժակ ալյուր, այսինքն ալյուրի չափով, եթե ասենք, մոտավորապես 130 գրամ է լինելու։ Դրա համար ես հիմա մի անգամից կնախապատրաստեմ ալյուրը, կվերցնեմ ու գնամ կրակի մոտ։ Ալյուրը ավելացնելուց հետո արագ-արագ շարժումներով, այսինքն խառնելով, սկսում ենք եփել խմորը, մինչև որ կստանանք փափուկ, միատար գունդ։ Վերջ, ամեն ինչ պատրաստ է, գնացինք։ Այսպիսով պատրաստ է մեր խմորը, այսինքն մասամբ, այն ինչը որ պետք է եփենք, ես հիմա կտեղափոխեմ մեկ այլ տարայի մեջ, որովհետև հաջորդ գործողությունը դա հավկիթը ավելացնելն է, բնականաբար քանի դեռ տաք է խմորը, ոչինչ անել չենք կարող, դրա համար ստիպված պետք է սպասենք, բայց մենք էլ այս պահը շատ օգուտ մեզ կօգտագործենք եւ կսկսենք պատրաստել կրեմը, որովհետև կրեմն էլ պատրաստելուց հետո պետք է թողնենք, որպեսզի սառի եւ համեղ ստացվի։ Ինչ է մեզ պետք կրեմը պատրաստելու համար։ Նախ խորը տարա, մայս կվերցնեմ։ Որտեղ է հենց կեփենք։ Կրեմի պատրաստման համար մեզ հարկավոր է 2 ձու այնուհետև ըստ կարգի ընդհանրապես այստեղ մենք պետք է ավելացնենք շաքարաված։ Բայց քանի որ մեր այսօրվա աղանդերը դիետիկ է, այսինքն նախատեսված է լինելու բոլոր նրանց համար, ովքեր ուզում են պահպանել իրենց գեղեցիկ կազմվածքը չզրկելով իրենց այս հետաքրքիր եւ համեղ հաճույքից, հենց այդ մարդկանց համար էլ ստեղծված է, արտադրվում է ստևիան, որը արդեն Հայաստանում ներկայացված է այսպիսի գեղեցիկ տուփերով։ Ինչ է ստևիան։ Ստևիան դա բնական էկոլոգիապես մաքուր շաքարի փոխարինիչ է, այսինքն խոսքը մեղրախոտի մասին է, որից է ստացվում է ստևիան, եւ այս 1 տուփի մեջ գոյություն ունի 50 փաթեթ, փոքրիկ փաթեթներ։ Այս փոքրիկ 1 փաթեթի մեջ գոյություն ունի 2 թեյի գտալին հավասարազոր շաքարի, այսինքն քաղցրություն։ Բայց սա քանի որ լրիվ բնական է, այսինքն այն օրգանիզմի վրա անդրադառնում է լրիվ այլ կերպով ի տարբերություն շաքարավազի, այսինքն այս մեղրախոտից կամ ստևիայից կարող են օգտվել բոլոր նրանք, ովքեր որ հետևում են իրենց առողջ մարմնի կազմվածքին կամ ընդհանրապես առողջությանը, եւ գումարած նրան, որ ստևիան նաեւ նախատեսված է իհարկե դիաբետիկ խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Ու եւս մեկ հետաքրքիր բան, որ ստևիան նպաստում է նիհարեցմանը, ես որ անպայման փորձեք եւ չեք փոշմանի։ Տեսեք, քանի որ 1 փոքրիկ փաթեթը հավասարազոր է 2 թեյի գտած շաքարավազի քաղցրությանը, ես այստեղ կօգտագործեմ 15 փաթեթ ստևիա։ Սա 2 6 7 եւ եւս 7 հատ։ Ահա, ասենք առաջ։ Հիմա հարենք այս 2 բաղադրիչները, որպեսզի միատար զանգված ստանանք։ Որից հետո ավելացնում ենք մոտ 2 ճաշի գտալի չափով ալյուր, կարող եք նաև օսլայով փոխարինել, ու ինչպես որ հարմար է։ Նորից ենք հարում։ Որպեսզի գնդիկներ չառաջանան։ Եվ ավելացնում ենք 0.5 լիտր կաթ, այսինքն 500 մլլիլիտր։
էլի անընդհատ հարում ենք, որպեսզի կաթը ճիշտ միանա մեր մնացած բաղադրիչներին։ Վերջ, դնում ենք կրակի վրա, միջին կրակին եփում ենք կրեմային քան, մինչև որ կստանանք խիտ, սահուն, համեղ կրեմանման զանգված, որից հետո կվերցնենք ու կսկսենք սառացնել։ Իսկ մինչ սառում է կրեմը, մենք բնականաբար արդեն վերջնականապես կպատրաստենք մեր խմորը։ Չարգելի հեռուստադիտողներ, եփեցինք մեր կրեմը համեղ, հիմա կտեղափոխենք մեկ այլ տարայի մեջ, որպեսզի կրեմը ևս սառի, այնքան գեղեցիկ ու անուշաբույր է, որ պատկերացնեմ ինչքան համեղ է լինելու, բայց դեռ չենք ավարտել, իհարկե էլի անելիքներ ունենք ու էլի բաղադրիչներ, որոնք պետք է ավելացնենք, ինչևից է, կրեմը դնում ենք առայժմ մի կողմի վրա և նորից վերադառնում ենք մեր խմորի պատրաստմանը, այսինքն շարունակում ենք պատրաստել։ Հիմա տեսեք, բնականաբար մենք հիմա արդեն պետք է քիչ-քիչ սկսենք ավելացնել հավկիթները խմորին, որպեսզի ստանանք ավելի թույլ խմոր, որպեսզի կարողանանք հետագայում նաև տորթը ձևավորել։ Ընդհանրապես այս քանակության բաղադրիչների դեպքում խմորի հետ կապված մեզ հարկավոր է 3-ից 4 հատ ձու, այսինքն կախված բնականաբար ձևի չափից։ Դրա համար ես հիմա կանեմ հետևյալը և այս ճիշտ ասած մեթոդը ինձ շատ դուր եկավ ու այսպես կանեմ, այսինքն սովորաբար մենք հատ առ հատ հավկիթները ավելացնում ենք խմորի վրա և հարում ենք, բայց այս դեպքում սկզբից կանենք առաջի գործողությունը, այսինքն եթե ենթադրենք գիտենք, որ մեզ 3-4 հավկիթ է պետք, միանգամից կոտրում ենք հավկիթները, հարում ենք, ստանում ենք մի ատար զանգված, հետո արդեն նոր մի ատար զանգվածն ենք սկսում ավելացնել խմորի վրա, շատ-շատ ավելի հեշտ է, հիմա, նախ, հարենք, 4 հատ ձու օգտագործեցի, ու իդեպ ասեմ, որ քանի որ քիչ-քիչ ենք օգտագործելու, այստեղ նաև կտեսնենք, հա, որ վարկյանին արդեն մեզ բավական կլինի, այսինքն քանակն էլ կոորդինացնելու հնարավորություն ունենք։ Հիմա մոտ ենք բերում խմորը ու արդեն քիչ-քիչ ավելացնում ենք ձուն, մի քիչ լցրեցինք, սկսում ենք խառնել խմորը ու այդպես շարունակ, մինչև որ կստանանք այն պնդությունը, այն խտությունը կամ թույլությունը խմորի, որը մեզ հարկավոր է։ Այսպիսով մեր խմորը ստացվել է, մի հիանալի խմոր է ստացվել, բնականաբար այդպես էլ պետք է լիներ ու շատ համեղ է լինելու, հիմա անցնենք արդեն մեր ձևավորման պրոցեսին, այսինքն ինչպես ենք ձևավորելու տորթը թխման համար, դրա համար մեզ անհրաժեշտ է նախ յուղաթուղթ, որի վրա հենց թխվելու է մեր էկլերանման տորթը, այնուհետև մեզ հարկավորնելու ափսե կամ ցանկացած կլոր մակերես ունեցող տարա, որտեղ մենք հիմա նկարչությամբ ենք զբաղվելու, ահա, ափսեն շրջում ենք յուղաթղթի վրա ու ընդգծում ենք, այսինքն գծում ենք կլոր տրամաչափ ունեցող ֆորմա, տեսնեմ ստացվեց, այո, սա այսպես, այնուհետև մեզ հարկավոր է խոհարարական պարկ, որի մեջ կտեղափոխենք մենք խմորը, վերջ, ավարտեցինք, ոզիպ տեղավորեցինք, հիմա, այսպես պետք է ձեռքս բանգամ, որովհետև այլ տարբերակ չկա, մոտ ենք բերում ջեռոցի համար նախատեսված տապակը, որի մեջ կտեղավորենք նկարազարդ մեր
յուղաթուղթ է, հիմա ինչ-որ մի բանը ուզում եմ ֆիքսեմ, որպեսի չշարժվի։ Ստացվեց։ Եվ ինչ ենք անում, կտրում ենք եզրը մեր պարկի, մի փոքր խոշոր, որպեսի այն ինչ միջից թափվելու է խոշոր, այսպես ասած, գծեր լինեն, ու սկսում ենք եզրով խմորը տեղավորել, շրջանաձև, սկզբում առաջին շերտը, հետո կողքից կտեղավորեն երկրորդ գիծը և վերջում կեզրափակենք երրորդ գծով, որը արդեն կտեղավորենք երկու գծերի վերևում։ Այսինքն հիմա ամեն ինչ կտեսնենք։ Սա մեր երկու գծերը և վերջնական երրորդ գիծը արդեն տեղավորում ենք երկու շրջանաձև գծերի վերևի հատվածում։ Որտեղ որ տեսնում եք բարակ է ստացվել, կարող եք իհարկե ավելացնել, ոչ մի խնդիր չի կարող առաջանալ։ Կարևորը կլոր շրջանակ ստանալն է, այսպես ասած։ Հիմա չենք ավարտել այսքանով, այլ ևս մեկ բաղադրիչ կա, որը պետք է ավելացնենք, այսպես շարժվելու է սա, դրանով մենք հիմա կֆիքսենք, մեկ վայրկյան ֆիքսում ենք բուսայուղով, ուրիշ ճար չունենք։ Եվ հիմա ինչ ենք անում, նախ զգուշությամբ պատում ենք մեր խմորը հարած հավկիթով, մի փոքր, որպեսի ունենանք կարմիր, խրխրթան, կեղև, դա մենք։ Շատ այսպես թե ինպես էինք ունենալու, բայց փայլը կապահովի հենց հավկիթը։ Եվ ևս մեկ գործողություն ունենք անելու, բաղադրիչ, որը պետք է ավելացնենք, այ այտեղ մեզ հավկիթը հիմա կօգնի ամրացնել։ Սա մեկ։ Մի պահ դնում ենք մեր շրջանակը այն կողմ և մոտ ենք բերում, այսինքն վերցնում ենք մի քանի հատ ընկույզ։ Ընկույզը ես նախապես բովել եմ, մեկ այլ հետաքրքիր համ է ստացվում բոված ընկույզից, մենք հիմա այն կկտրատենք, իդեպ երկու պրոֆիլով է, այսպես ասած, օգտագործվելու այսօր ընկույզը, և հիմա որպես նախշ, և որպես բաղադրիչ մեր կրեմի համար նախատեսված, այնպես որ մեկ վայրկյան սա անենք, վերջացնենք, անցնենք մնացածին։ Ուղղակի ցանում ենք ընկույզը մեր խմորի վրա։ Վստահ եմ, որ նման էկլեր հաստատ չեք պատրաստել և վստահ եմ, որ ձեր հյուրերն էլ հաճելի օրեն զարմացած կլինեն։ Վերջ։ Դե ինչ, կարծում ավելորդ է նույնիսկ արդեն ասելը, որ նախապես բնականաբար ջեռոցը տաքացնում ենք, եթե գիտենք, որ խմորեղեն ենք թխելու, խմորեղեն միշտ տեղափոխում է ջեռոց, երբ արդեն այն տաք է լինում։ Ջեռոցում լինելու է 170 ջերմաստիճան և մեր էկլերը թխվելու է այնտեղ մոտապես 25 րոպե, ուշադիր կլինեք, բայց իմ կողմից ձեզ խորհուրդ, առաջին 25 րոպեն հանկարծ չբացեք ջեռոցի դուռը, որպեսի չվնասենք մեր գեղեցիկ տեսքին, այսինքն էկլերի։ Պես որ առաջին 25 րոպեն հաստատ, որ մնում է այնտեղ, կնայած ում մոտ ինչպես է աշխատում ջեռոցը, և ջերմաստիճանն էլ 170։ Հենց տեսնենք, որ արդեն գեղեցիկ, կարմրավուն շերտ է առաջացել, էկլերը բավականին խոշոր է դարձել, նա կնշանակի, որ ժամանակն է դուրս բերել։ Պես որ հիմա դնում ենք ջեռոց ու կսկսենք պատրաստել կրեմը։ Այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, շարունակենք մեր այսօրվա ծրագիրը և վերջնականապես պատրաստենք կրեմը։ Այսպիսով, ինչ է հարկավոր, մի մասը արդեն արեցինք, այսինքն եփեցինք այն բաղադրիչները, որոնք անհրաժեշտ էին եփող կրեմի համար, հիմա վերցնում ենք խորը տարա, որի մեջ ավելացնում ենք սենյակային ջերմաստիճան ունեցող 100 գրամ կարագ,
եւ մի փոքր հարում ենք միայն կարակը։ Որպեսզի այդ գործողությունը ավելի արագ տեղ ունենա, մեկ պտղունցել աղ ենք ավելացնում ու սկսեցիք։ Կարակը մի փոքր հարելուց հետո արդեն կարող ենք քիչ-քիչ, ուշադրություն, քիչ-քիչ ավելացնել մեր եփված խմորի զանգվածից։ Եվ վերջնական մնացած զանգվածը։ Այս ընթացքում նաև ավելացնում ենք վանիլին 1-2 պտղունց։ Եվ վերջ մեր կրեմը պատրաստ է, մնում է մենք ավելացնենք ևս 1 բաղադրիչ և դա ընկույզն է, հիշեցնեմ, որ բոված ընկույզ եմ օգտագործում և մոտավորապես 50 գրամի կարգի մանր կտրատում ենք և տեղափոխում ենք կրեմի մեջ։ Խառնելուց հետո կրեմը տեղափոխելու ենք սառնարան, որպեսի կրկին պնդանա ու կարողանանք օգտագործել։ Այդ ընթացքում էլ կարծեմ արդեն մեր էկլերը պատրաստ կլինի և մեզ կմնա փաստորեն միայն ձևավորումը։ Վերջ, տեղափոխում ենք սառնարան ու ձեզ էլ կմիանամ ես հաշված վարկյաններից։ Այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք, այսօրվա մեր տոնական էկլերը պատրաստ է, լավ կարմրել է, շատ անուշ բուրում է, ինչպես նաև սառնարանից դուրս եմ բերել կրեմը և տեղափոխել եմ խոհարարական պարկի մեջ, որտեղ հիմա ձևավորելու ենք, այսինքն արդեն ներսից, բայց դրա համար, այսինքն ամենասկզբում մեզ հարկավոր է այս օղակը բաժանել 2 հավասար մասի, դրա համար զգուշությամբ, հիմա շատ պատասխանատու վարկյաններ եմ ապրում ես, որպեսի հանկարծ ու հանկարծ չվնասենք, լավ կլինի սուր դանակ ունենակ ձեռքի տակ, զգուշությամբ դուրս ենք բերում գլուխը, տնում ենք առաջը մի կողմի վրա և փաստորեն այս առաջին շերտի վրա ինչ ենք անում, սկսում ենք տարածել կրեմը։ Դե ինչ, նորից վերադարձնում ենք կաղապարը իր տեղում, ու ձևավորում ենք շաքարի փոշիով։ Կարծում եմ վերջ, էլ ավել բան չեմ ուզում անել, որպեսի հնարավորինս բնական տեսք ունենա։ Կարծում եմ այսպիսի տոնական աղանդերը իր ուրույն տեղը կարող է ունենալ ձեր տոնական սեղանին, հատկապես որ շատ հեշտ է պատրաստվում և գեղեցիկ էլ տեսք ունի։ Բայց որ սրտանց բոլորին մաղթում եմ բարի ախորժակ, հուսամ որ այս բաղադրտոմսը ձեզ դուր եկավ։ Կհանդիպենք շատ շուտով։